Առաջիկա ինվեստարների ընթացքում մենք պետք է ասնենք նրան, որ ամբողջ հողատեսքերը մշակենք եւ Հայաստանում չմշակվող հողեր չլինեն։ Մեզ համար գերխնդիր է եղել, պարոն վարչապետ, հողերի արդյունավետ օգտագործումը եւ չօգտագործած հողերը շրջանառության մեջ տնելը։ Մեզ ձեռբերում էր այս վերջի 2-3 տարիների ընթացքում հացահատիկային մշակաբույսերի արտադրությունը մեր երկրում, որի առումով մենք կարողացանք լուծել ոչ միայն ուրեմն հացահատիկի բերկատվության ծավալների ավելացման հարցը, այլ նաև պարենային անվտանգության խնդիր ապահովեցինք։ Կոոպերատիվների ստեղծման արդյունքում, պարոն վարչապետ, անասնապահության բնագավառում մենք լուրջ առաջընթաց ունեցանք, գլխականակը բոլոր ավելացավ, ինչպես Խոշորի, այնպես էլ Մանրի, ավելացավ նաև ուրեմն մսի և կաթի արտադրության ծավալները։ Արդյունավետ ձևով կազմակերպեց այս տարի մթերումների ուրեմն խնդիրը, գյուղատեսական մթերքների մթերումների, ինչպես նաև արտահանումների։ Անցյալ տարվա համեմատությամբ մենք այս տարի ավել մթերում ունեցանք 5 միլիարդ դրամի, մոտավորապես 38 միլիարդ դրամի մթերում է կատարվել և վճարումները 99.5%-ով կատարված է։ Ես համոզված եմ, որ այս տարի մենք ուրեմն ոռոգման համակարգերը ժամանակին կավարտենք, վերանորոգման աշխատանքները, պոմպակայանները, արտիզան հորերը և պատրաստ կլինենք սեզոնին։ Հիմա ինչ եմ ես ձեզ հանձնարարում, որ նախ ակտիվացնեք այցելությունները մարզպետարանները, մարզպետները և գյուղվարության պետերը պիտի հավասար աշխատեն միասնական, բոլորը պիտի համատեղ մի մարդու նման մտածեն ընդհանուր գործի արդյունքի մասին։ Սա ինձ համար լինելու է սկզբունք, հետևողական նայելու եմ այդ գործընթացի։ Պարոն Կարապետյան, պիտի գնաք մարզեր, ձեզ լինեն այս կառույցի ղեկավարները, մարզպետներ, վարչության պետեր, համայնքի ղեկավարներ, կանոնակարգում եք նախարարը։ Եվ այս համակարգված աշխատանքը տալու է իր դրական արդյունքը։ Գարանախապատրաստական աշխատանքները ինձ համար շատ կարևոր է և ուղղատեսություն, որպեսզի մենք զարգացնենք։